Եվ ինչպես որ պարբերաբար գրվում էր հակահեղափոխական մամուլում, 2020 թվականը թթվեցնելու է ներկայիս իշխանությունների և այս ժողովրդի վրա։ Ըստ իրենց, բայց արի ուտես, որ հակառակն է ստացվում։ Միգուցե այսօր սկսել են մեդիա հարցակումը հեղափոխականների նկատմամբ և կոնկրետ վարչապետի և իր ընտանիքի նկատմամբ, բայց միևնույն է, երբ որ ստանում են հակահարվածը, վնգստալով փախչում են։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը ետևում է նմանատիպ մարդկանց, ովքեր որ կփորձեն սուտ տարածել, ազգային անվտանգության ծառայությունը հետևում է բոլորին։ Եվ ժողովրդին կարող ենք ասել, որ ժողովուրդ ջան, երբ որ տեսնում եք, որ ինչ-որ մեկի մասին սուտ է գրվում, ինչ-որ մեկին վարկաբեկում են, Նիկոլ Փաշինյանի ընտանիքի մասին գրվում են ստեր, և դուք վստահ եք, որ դա սուտ է, և ձեր բարկությունը արտահայտում եք այդ մարդկանց վիրավորելով, ապա զերծ մնացեք վիրավորանքի խոսքեր հնչեցնելուց, որովհետև նրանք, ովքեր պատրաստ են այդպիսի գործնություն ծավալել վարչապետին վնասելու համար, ապա նրանք այդքան չկան, որ դուք նրանց մասին որևէ կարծիք արտահայտեք։ Այդ կարծիքը արդեն իսկ ձևավորված է։ Այսօր մեդիա դաշտի 90%-ը պատկանում է այնպիսի մարդկանց, որոնք նախկինում կարողացել են չզոքացնել իրենց մասին ինֆորմացիան, իրականությանը համապատասխանող, որը կվնասեր իրենց, և որոնք կարողացել են նախկինում ժողովրդին պահել իրենց բռի մեջ, և այսօր որ տեսնում են վարչապետ Փաշինյանը էլ ավելի է զարգացնում մեր երկիրը, և այսօր որ տեսնում են, չէ, այլևս տարբերակ չկա ետ գալու, և այսօր որ տեսնում են, իրենք գնալու են և նստելու են, որովհետև իրենց մեջ կան մարդասպաններ, թալանչիներ, և այս երկիրը կեղեքած և ծախած անձնավորություններ, որոնք անգամ պատրաստ էին ապրիլյան պատերազմին մեր բանակին վնաս հասցնել։ Սա ուղղակի սարսափելի և բարոյականության սահմանները փշրող տեսակի մասին են խոսում։ Եվ այսպես գումարները բաժանված է, ֆեյքերը արդեն պատրաստ են, մամուլը իրենց պատրաստ է, մեկնարկը տրված է։ Սպասեք այնպիսի նյութերի, այնպիսի մարդկանց մասին, որոնց ի սկզբանե ճանաչել եք որպես մաքուր և ազգանվիրյալ անձնավորություններ։ Սպասեք, որ նրանց անվան հետ խաղալու են։ Սպասեք, որ վարչապետի մասին գրվելու է ամեն ինչ։ Սպասեք, բայց երբեք մի հավատացեք։ Մի հավատացեք նրանց, որոնք կարող էին բանակ թալանել։ Մի հավատացեք նրանց, որոնք կարող էին ցույց անող ժողովրդի վրա կրակել։ Մի հավատացեք նրանց, որոնք ժողովրդին առնում էին։ Մի հավատացեք ձեր և ձեր երեխաների ապագան ոչնչացնել ցանկացողներին։ Եթե որևէ հանցանք ԱԱՑ-ը նկատի նրանց գործողությունների մեջ, ապա վստահ եմ 100%-ով ԱԱՑ-ն անդրադառնալու է այդ մարդկանց։ Մենք այստեղ անելիք չունենք ուղղակի, մեզնից մնում է ուղղակի հավատալ այն քայլին, որը մենք ենք արել, որովհետև այսօր տրված է համապատասխան հրահանգ, ինչ ասես գրեն ներկայիս իշխանությունների մասին։ Հիմնականում գրում են սուտ, որովհետև չեն կարող իրականությունը գրել։ Եթե փորձեն իրականությունը գրեն, իրականությունը ներկայացնեն ժողովրդին, ապա այդ փողերը, որոնք տրվել է իշխանություններին վարկաբեկելու համար, կստեղծվի իրավիճակ, որ այդ փողերը հակաիշխանականները տվել են իշխանությունների լավ գործերը հրապարակելու համար, որը չի կարող, դրա համար ստեղծում են համապատասխան ստերը, կան մարդիկ, որոնք համակարգում են այդ սխեման։ Եվ այդ մասին շուտով վստահ եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն կտարածի, որովհետև այն մարդիկ, որոնք կոնկրետ աշխատում են ժողովրդի դեմ, վարչապետի դեմ, որը երկրի գերագույն հրամանատարն է պատերազմական իրավիճակում, որը երկիր է ներկայացնում աշխարում, որը վերջապես Հայաստանի Հանրապետության օրենքով մաքուր, ամենամաքուր և կարելի ասել բացառիկ մաքուր ընտրված վարչապետն է, նրա անվտանգությունը վեր է ամեն ինչից, և ովքեր որ կսպառնան նրա անվտանգությանը, ովքեր որ կսպառնան ժողովրդի անվտանգությանը, նրանց ականջները օրենքի տառին համապատասխան ձգվելու են, նախկինի փեսայի լրատվականներին չի հաջողվելու ժողովրդին քաշել իրենց ապատեղեկատվական գործնեության մեջ, չի ստացվելու, այնպես որ սիրելի ժողովուրդ,
վստահ եմ, որ դուք շատ կտեսնեք Նիկոլ Փաշինյանի թիմի մասին ստեր ամենավերջին այլանդակ վարկաբեկումը, ամենավերջին ստորությունը, որը կգրվի Նիկոլ Փաշինյանի եւ իր ընտանիքի մասին, պատգամավորների, անգամ սովորական մարդկանց, որոնք երբեւե պաշտոն չեն ունեցել եւ չեն էլ ցանկանում ունենան, ուղղակի իրենց կարծիքով այս իշխանությունները եկել են ի օգուտ Հայաստանի Հանրապետության, նրանք այդ մարդկանց էլ չեն սիրում եւ այդ մարդկանց դեմ էլ տանելու են պայքար։ Այս պայքարը կարծում եմ ընդդեմ պետությանը եւ այս պայքարի դեմը պետք է ահացան արնի։ Եվ այսպես ազգային անվտանգության ծառայությունը հերթական անգամ ապացուցում է, որ ինքը միշտ պատրաստ է եւ բոլոր նրանք, որոնք կփորձեն վնասել մեր պետությանը, միանշանակ վարկյաններ անց բերման են ենթարկվելու եւ հայտնվելու են պատասխանատվության առջեւ։ Նիկոլ Փաշինյանի անունից տեղեկություններ տարածող անձը ձերբակալված է։ Տարածվել էր տեղեկություն, թե Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Դոնալդ Թրամփին հակաիրանական գործողությունները հաջողելու համար, եւ սա ադրբեջանցիները տարածել էին այս մարդուց, սա հայտնվել էր ադրբեջանական մամուլում, որտեղից էլ հայտնվեց իրանական մամուլում, եւ սկսվեց հակահայկական գործընթաց, սկսեցին Իրանում հայերին վատ վերաբերվել եւ հայերի մասին վատը խոսել, խալխլելով երկու երկրների բարեկամական հարաբերությունները։ Միանշանակ պետք է դիտարկել որպես ազգի դավաճանություն, որովհետեւ նման քայլը կարող էր լինել բավականին ծանր հետևանք Հայաստանի Հանրապետության համար, եւ շատ վատ կլիներ, որ մեր հարևան եւ բարեկամ պետությունը սխալ լուրերի հիման վրա սկսեր հայերին իր երկրում վատ վերաբերվել։ Հայաստանի Հանրապետությունը այս հարցում ունի իր դիրքորոշումը։ Մենք դեմ ենք նոր պատերազմներին։ Հայաստանը միայն խաղաղության կողմնակից է եւ սա անհերքելի փաստ է։ Իսկ բոլոր նրանք, որոնք կփորձեն Հայաստանին կապել Ամերիկայի հետ կամ Հայաստանին կապել Իրանի հետ, չի ստացվելու։ Հայաստանը այս հարցում ձեռնպա է, Հայաստանը այս հարցում միայն կողմ է խաղաղությանը։ Բոլոր հարցերում Նիկոլ Փաշինյանը առաջնայինը խաղաղության կողմնակիցն է, եւ այս մարդը ասում է, որ ինքը դեմ է, որ Ռոբերտ Քոչարյանը գտնվի կալանքի տակ եւ իշխանություններին ցավացնելու համար նմանատիպ գործնեությամբ է զբաղվում։ Նիկոլ Փաշինյանն էլ իր Facebook-յան էջում այս տեսանյութը տարածելով ասել է, որ տեսանք այս մարդը ով էր, այսինքն ում աջակիցներ, ինչ քաղաքական հայացքներ ուներ եւ ինչ գործնեությամբ էր զբաղվում։ Փաստորեն Ռոբերտ Քոչարյանի աջակիցներ այս մարդիկ են։ Գիտենք, որ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների մի մասը այնքան էլ բավականին մեծ համբավ ունի հանրության շրջանակներում, իհարկե վատ առումով, ցավոք սրտի, որովհետև նախագահ մարդ է, ինչքան էլ ուզում է լինի, գոնե մի, այսպես ասած, սպարիադշնի մարդ աջակցեր Ռոբերտ Քոչարյանին, կասենք, տեսեք, մի հոգի գոնե աջակցում է, լավ, բայց աջակցողների մեծ մասը հիմնականում կապված են տարբեր հանցագործությունների, այլանդակությունների մեջ, որոնք ողողում են համացանցում։ Այս մարդը ձեզ ապացույց, Ռոբերտ Քոչարյանի աջակիցը, այն Ռոբերտ Քոչարյանի, որը պայքարել է Արցախի համար, որ այսօր մտահոգված է, որ Փաշինյանը եկել է Արցախ հանձնելու, այ այդ Ռոբերտ Քոչարյանը հավաքում է այնպիսի աջակիցներ եւ դաստիարակում է իր աջակիցներին այնպես, որ ամեն ինչ անեն Ռոբերտ Քոչարյանի ազատության համար, եւ եկեք ասենք, որ այս քայլը դրան չի տանում, սա ուղղակի ցավ էր պատճառելու իշխանություններին, որ չստացվեց, եւ Ռոբերտ Քոչարյանի համար այդ մարդիկ պատրաստ են ուրանալ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, վտանգել ողջ ազգի կյանքը եւ Հայաստանի Հանրապետության գլխին բերել նոր պատերազմներ։ Պատկերացրեք, ինչ կլիներ, եթե Հայաստանի Հանրապետությունը թշնամանար իր բարեկամ Իրանի հետ, Ռոբերտ Քոչարյանի աջակիցների պատճառով։ Ո՞վ եք դուք ընդհանրապես այս երկրում։ Հանգիստ վերընկեք ձեր տեղը։ Ձեզնով զբաղվելու է ազգային անվտանգության ծառայությունը, որովհետև այս մարդիկ խորը վտանգ են հանդիսանում այս երկրի համար եւ բոլոր քայլերով ապացուցված է։ Ճնշումներ են գործադրում դատավորների նկատմամբ, ճնշումներ են գործադրում մարտի 1-ի զոհերի հարազատների նկատմամբ։ Եվ բոլորը պետք է խստագույնս պատժվեն, այլևս ոչ մի թավիշ այս հարցում։ Եթե որևէ մեկը կփորձի հայ ժողովրդի անվտանգության հետ խաղալ,
միջազգային մամուլում Նիկոլ Փաշինյանի մասին այնպիսի տեղեկություններ տարածել, որը վտանգ կհանդիսանա Հայաստանի Հանրապետության համար, ապա այդ մարդիկ շատ լավ կլինի, որ ցմա գնան և կորեն։